Շատ հաճելի է, որ դուք այստեղ եք մեզ հետ։ Ես մի փոքր փորձեցի խոսել նևրոզի ընդհանուր հասկացության մասին, այն ներկայացրեցի իբրև ներքին կոնֆլիկտ, անարդյունավետ մտածողություն և մի երևույթ, որը շատ հաճախ ոչ այնքան վախենալու է, որքան որ վախ է սկսում հարուցել մարդու մտքերը, որոնք մարդիկ ասում են կպչուն մտքեր։ Մեր կողմից առաջարկված թեման սոմատոֆորմ նևրոզի օրգանական խնդիրների մասին, ես կարծում եմ, որ հենց դուք պետք է լուսաբանեք, որովհետև առաջին օղակը, երբ մարդը բախվում է իրեն անհանգստացնող սոմատիկ խնդիրների մասին, դա հենց ընտանեկան բժիշկն է, թերապևտն է։ Դուք միշտ իրավացիորեն նշում եք, որ այդ ժամանակ խուճապը շատ ավելին է, քան դրա կարիքը կա։ Այո, ես կուզենամ անպայման դուք մարդկանց համար մեկնաբանեք, որովհետև մարդիկ նևրոզի հոգեբանական մասը այս շրջանում հատկապես շատ լսեցին, բայց որտեղից սկսել, երբ ինքը ունի սոմատիկ խնդիրներ և որոնք են այն սոմատիկ խնդիրները, օրգանական խնդիրները, որոնք մարդկանց անհանգստացնում է և որ օղակն է առաջնայինը։ Բարև ձեզ նորից, շատ շնորհակալ եմ Մարիամ ջան, որ ինձ հրավիրել եք, ինձ համար էլ շատ կարևոր խնդիր է սա։ Կարծես ձայնը ցածր է, միգուցե ձեզ մոտ ձայնի միկրոֆոնի խնդիր կա, փորձեք ձայնը կարգավորել։ Այսպես լավ է։ Այսպես լավ է լսվում։ Չէ, ձայնը սկզբում շատ լավ էր, երբ միացաք։ Սկզբում լավ էր, բայց ինչու է հիմա վատ։ Միգուցե կողքից, հեռախոսի կողքից։ Միացրեցի կողքից։ Հիմա լավ չի լսում։ Ես լսում եմ, բայց երևի հետևորդները նույնպես հիմա կարձագանք են, իրենց մոտ ինչպես է լսվում։ Շատ լավ, շարունակենք։ Եթե հիմա ինձ լավ եք լսում, ես փոխեցի մի քիչ, լավ լսվում է հիմա։ Ահա, ասում են, որ լսվում է, այո, բոլորը արձագանքեցին, որ լսվում է։ Սա շատ կարևոր խնդիր է, Մարիամ ջան, որովհետև բազմաթիվ հարցեր եմ ունենում իմ հաճախորդներից, իմ բուժառուներից, որոնք դիմում են և չգիտեն ում օգնության դիմեն այս օրգանային նևրոզների հետ կապված։ Առաջինը, եթե թույլ տաք, ես մի փոքր բարձրաձայնեմ, ինչ է դա, ես կարծում եմ իմ բարձրաձայնելով կպատասխանեմ շատ-շատ հարցերի, որոնք որ հիմա… Այո, հենց այդպես էլ ուզում ենք, որ հենց դուք ասեք օրգանային նևրոզների տեսակները, սիմպտոմները, որովհետև բժիշկը և հոգեբանը միասին, իսկ մեծ ցանկացած սիմպտոմի կարող են հաղթել և մարդուն պարգևել այդ կյանքի որակը։ Այո, ուրեմն օրգանային նևրոզները, դրանք մի խումբ հիվանդություններ են, որոնց ժամանակ մենք ունենում ենք միայն ֆունկցիոնալ փոփոխություններ, այսինքն օրգանական փոփոխություններ, որևէ օրգան համակարգի մենք չունենք, այդ իսկ պատճառով մեր բուժառուները բազմաթիվ հետազոտվում են, գնում են մի բժիշկի մոտ, հետազոտվում են, հետո որոշում են, որ երևի ինքը չհասկացավ, որ ասեց ամեն ինչ նորմալ է, չունի խնդիր, գնում են երրորդ, չորրորդ, հինգերորդ, տասերորդ և այդպես անընդհատ փորձում են պատճառ գտնել իրենց բազմաթիվ գանգատների, որովհետև օրգանային նևրոզները նրանով են առանձնանում, որ իրանք պոլիսիստեմ են, այսինքն բոլոր օրգան համակարգերից կարող են ունենալ գանգատներ, և ներքին օրգաններից, և ֆսիխոախտածին գանգատներ։ Հիմա տեսեք, ես կասեմ ինչ գանգատներ են լինում, և կարծում եմ, որ մեզ լսող հետևորդներից շատերը կունենան այդ գանգատները, և փորձում են դրանով սիրտ բուժել, թոք բուժել, ստամոքսաղիքային տրակտ բուժել և այլ։ Տեսեք, գլխացավեր, բացարձակապես առանց պատճառի գլխացավեր, գլխապտույտներ, շատ կարևոր համախտանիշ է օդի պակասի զգացողությունը ընդհուպ մինչև շնչահեղձություն, որ կարծում է, թե արդեն ինքը մոտ աստմա է սկսվել, ինքը պետք է անպայման անհապաղ օգնություն։ Եվ ասեմ ձեզ ավելին, որ բոլորը շտապօգնության
անհապաղ օգնության, կարծես թե եթե սուր ինֆարկտով հիվանդը այդքան չի շտապում դիմել բժշկի, ինչքան օրգանային նյութով հիվանդը շտապ օգնություն, այն էլ մի քանի անգամ կանչելով, որովհետև կարծես թե դեռ լրիվ լավ չի, նորից է կանչում։ Այո։ Տարբեր ցավեր ավանդակի շրջանում, սա շատ կարևոր է, այս ցավերը, որոնք դակի ձախ կեսում չի լինում, հարգելիներս, սրտի ցավը դա կրծոսկրային ցավն է, դա մի այնպիսի ցավ է, որ ոչ մի այլ կրծքավանդակի ցավի նման չէ, սուր ցավ է և ինքը տևողությամբ 10-15 րոպե է, եթե ավել տևի, ուրեմն կամ պետք է ինֆարկտ զարգանա, հա, սուր ինֆարկտ սրտմկանի, կամ պետք է անցնի, տևական ցավերը կրծքավանդակի շրջանում դա տիպիկ օրգանային նևրոզի ցավեր են, հատկապես շրջող ցավերը։ Այսինքն ես ամփոփեմ այսքան մասը, որովհետև հետևորդների մեջ վստահ եմ, որ այդ խնդրով որոշակի էտապում խնդիրներ են ունեցել և փնտրել են իրենց մեջ, որ ցավը դեռևս օրգանի հետ կապ չունի։ Ինքը կոչվում է օրգանային նևրոզ, բայց օրգանը առողջ է, հետազոտվելիս ոչ մի բան նաև դուք չեք բացահայտում։ Եվ ես էստեղ ուզում եմ ձեզ ասել, որ այդ շատ տարածված կարդիոնևրոզ կամ կարդիոֆոբիա համախտանիշը, որ շատ-շատ է տարածված, ասեմ, որ 50%-ից ավել բուժառուները, հիվանդները, որոնք դիմում են բժշկի սրտի ցավով, պարզվում է, որ 70-ից 80%-ը նրանց մոտ դա ուղղակի նևրոզ է, ոչ մի օրգանական փոփոխություն սրտմկանում չկա, և 5 կարևոր համախտանիշը կարդիոնևրոզի, դա դող, ցավ կրծքավանդակում, շնչահեղձություն, առատ քրտնարտադրություն և մահվան վախ։ Մահվան վախ։ Այստեղ հանդիպում է հոգեբանությունը և բժշկությունը։ Երբ որ դուք կժխտեք այդ բոլոր սիմպտոմներով կարդիոնևրոզ ասվածը և հոգեբանը կսկսի աշխատել ավելի ապահով։ Եվ այստեղ կարևորում եմ ձեր դերը, բժիշկ Մանուկյան, ձեր գործընկերների դերը, որովհետև միայն ձեր կողմից դիագնոզը ժխտելուց հետո է մարդը սկսում հոգեբանական աշխատանքի մեջ ռելաքս լինել, այսինքն մտնել թերապիայի մեջ և սկսել աշխատել։ Ամենակարևորը այստեղ, երբ որ մարդը սկսում է հասկանալ, որ դա ժխտվել է և իր սիրտը, իր հոգերը, որտեղ այդ 5 կետերը, որ նշեցիք, մենք չենք կարողանում ժխտել և հասնել արդյունքի։ Եվ դրա համար նա գնում է բժշկից բժիշկ, նյարդաբանից նյարդաբան, հոգեբուժից հոգեբուժ, ու ինչպես արդեն փորձեց ցույց է տվել, ցավոք անարդյունավետ, որպեսզի թիմային աշխատանք լինի։ Այս միշտ ոչ եմ անում իմ բոլոր կոլեգաներին, նաև հոգեբուժներին, հոգեբաններին, որպեսզի թիմային աշխատանք լինի։ Տեսեք, նույն կարդիոնևրոզով հիվանդին թերապևտը շատ մեծ անելիքներ չունի։ Ես միշտ գիտեք, բարձրաձայնել եմ ու նորից բարձրաձայնում եմ, դեմ եմ շատ լուրջ հոգեմետ դեղերի, որովհետև հիվանդները ընկնում են կախվածության մեջ, հիվանդները դառնում են անբուժելի բուժառուն ընդմիշտ տվյալ բժշկի համար, մինչև կյանքի վերջ։ Եվ ես ուզում եմ, որ իրանք այս վիճակից դուրս գան, այստեղ անպայման պետք է օգնության գան հոգեբանները, որովհետև այն ես ինքս նշանակում եմ, և դուք բոլորդ գիտեք, և ինչքան ինձ դիմել են այս կարանտինային շրջանում երևի միլիոնից ավել բուժարու 50%-ը եղել են հենց այս համախտանիշներով, ես բոլորին նշանակել եմ միայն թեթև խոտաբույսային հանգստացնող տեղորայք, և խորհուրդ եմ տվել, որ աշխատեն հոգեբանի հետ, որովհետև չի կարելի կախվել հիվանդությունից, նևրոզը ստեղծում է մի կախվածության վիճակ, երբ որ մարդը չի կարողանում ինքնուրույն դուրս գալ, շատ կարևոր է դերը համատեղ աշխատանքի։ Եվ մեկ անգամ ձեր խոսքը ուժեղացնեմ այն բառակապակցությամբ, որը կոչվում է նևրոզը, դա մեր անարդյունավետ մտածողությունն է։ Երբ որ մենք ցավը նևրոպաթիկ ոչ թե կապում ենք
մեր մտածողության հետ, մեր հույզերի հետ, այլ ամեն ինչ տանում ենք դեպի օրգան, դե մարդը այժմ ուղիղ է մտածում, ուղիղ եւ սխալ, որ եթե սրտիս կողմը ծակում է, ուրեմն դա ինսուլտի նշան է, ինֆարկտի նշան է, ես ավելի կենցաղային կասեմ, վստահ եմ տերմինաբանությամբ դուք ինձ կօգնեք։ Հարց ունենք Տիկին Մանուկյան, փորձեմ դեզ համար կարդալ հարցը։ Հարցը զանգերի բաժնից է, գլխացավ էր, օրվա ընթացքում հանկարծակի շատ ցավ եմ զգում սրտի շրջանում, վախենում եմ կտրուկ շարժում անել։ Կարծեմ դուք արդեն այս հարցին պատասխանեցիք, բայց վստահ եմ, որ հետևորդի համար մի քանի նախադասությամբ նույնպես կամփոփեք։ Ես եւս շատ արագ հիմա ուզում եմ վերջից սկսել այս հարցին պատասխանել եւ շատ արագ ասել, հարգելիս, եթե կա ցավ սրտի շրջանում եւ այդ ցավը ուժեղանում է շարժումից, եվ դուք վախենում եք շարժվել, որտեվ շարժում է, դա միանշանակ սրտի ցավ չի։ Միանշանակ սրտի ցավը, սրտից եկող ցավը չի կարող շարժումից փոխվել կամ ուժեղանալ, եւ վախ շարժվելու իրական սրտային հիվանդները հակառակ ուզում են շարժվեն, կարծես թե թվում է, եթե շարժվեն, ուրեմն կանցնի այդ ցավը։ Եթե դուք վախում եք շարժվել, դա արդեն խոսում է նրա մասին, որ դա նևրոտիկ ցավ է, դա կամ միջկողային նյարդերն են, որոնք որ շատ նորից եւս նևրոզի արտահայտման մի ձև են, եւ կամ դա ուղղակի տիպիկ կարդիոնևրոզ է։ Ես մեկ անգամ էլ փորձեմ բացել փակագծերը։ Կարդիոնևրոզը նույնպես նաև ձեր ոլորտում համարվում է անարդյունավետ մտածողություն, հույզերի կուտակում եւ ոչ մի ձևով ինքը կապ չունի սրտի առողջ լինելու հետ որպես օրգանի։ Կարդիոնևրոզի ժամանակ սիրտը որպես օրգանական բացարձակապես առողջ է, բազմաթիվ էխոսրտագրությունը, էլեկտրոսրտագրությունները տալիս են բացարձակ առողջ պատկեր, բայց շարունակվում է գանգատը, շարունակվում է ցավը, եւ ավելացնեմ այդ ձեր ասած թեման շարունակելով սկսվում են, տեսեք, նաեւ տարբեր սրտի ռիթմի խանգարումներ, սրտ խփումներ, սրտի դանդաղում, հանկարծակի տարբեր անկանոն աշխատանք, տեսեք, բժշկության մեջ կա երկու հասկացողություն, երևի դուք էլ եք դա ընդունում, սուբյեկտիվ եւ օբյեկտիվ, հա, իհարկե, իհարկե։ Հիմնանը ինձ ասում է, գիտեք, ես ունեմ սրտխփոց, այ հիմա շատ արագ խփում է, ես ֆանինդասկոպը դնում եմ եւ լսում եմ, շատ հանգիստ իր սիրտը խփում, այսինքն սա սուբյեկտիվ գանգատ է, իրան թվում է, որ այդ սիրտը արագ խփում է, դա իր նևրոգեն ոչ հավասարակշիռ վիճակից է այդպես թվում, անկանոն սրտի աշխատանք, խփում է, կանգնում է, խփում է, կանգնում է, նորից կարող է լինել եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, այս սրանք են այն ձեր ասած չարտահայտված հույզերը, որոնք իրանք չեն կարողացել արտահայտել։ Այո, սրտի գործերն են իրար խառնվել, սրտին մոտ է ընդունել։ Բժիշկ Մանուկյան, մենք կրկին հարց ունենք. Ինչ տարբերություն կա օրգանական նևրոզի եւ տագնապային խանգարման միջեւ? Ուրեմն, տեսեք, օրգանային նևրոզները ես նշեցի, ոչ թե օրգանական, օրգանային, որովհետև օրգանական դա նշանակում է տվյալ օրգանի ախտահարում, օրգանային, երբ որ ինքը ունի տվյալ օրգանի ընդհանրը ֆունկցիոնալ խանգարում։ Այո, այսինքն գործառույթն է ուժեղ։ Այո, մոտոլոգիական ոչ մի խնդիր չունի։ Հիմա տեսեք, ինչ կապ ունի տագնապային նևրոզների հետ։ Ուրեմն տեսեք, օրգանային նևրոզները կարող են լինել ոչ միայն տարբեր գերլարվածությունից անգամ, հասկանու՞մ եք, հոգնածությունից, այո, հոգնածությունից, ծանրաբեռնվածությունից, գիշերները չքնելուց, շատ աշխատելուց, երկարատև, ասենք, նույն համակարգչի հետ աշխատելուց եւ այլ, դա անպայման չի, որ ինքը ունենա ինչ որ հոգեհուզական կամ ստրեսային իրավիճակ, որպեսզի զարգանան, ասենք, օրինակ հարազատի կորուստ կամ որևէ այդ, այո,
Այսինքն այս տարբերությամբ իրանք կարող են լինել։ Եվ տեսեք, տագնապային եւ նույն իրանք իմիջչալուց ունեն նույն համարյա համախտանիշները։ Նույն դեպքում կարող է լինել զարկերակային եւ ճնշման տատանումներ։ Եվ որ մենք իրենց ճնշումն են ստուգում նման խնդիր ունեցող մարդիկ, որը 10 անգամ ստուգում են ճնշումը, ամեն մի 10 կամ 5 աստիճան բարձրանալուց ապրում են եւս մեկ տագնապ, ավելի բարձր թվերի, հասկանում եք, հետազոտելով նման դիվաններին, մենք տեսնում ենք, որ իրանք զարկերակային երջնշում չունեն, որպիսին այդպիսին հիվանդություն չունեն, սա ուղղակի զարկերակային երջնշման տատանումներն են։ Այո, ես կուզենամ տագնապային խանգարմանը, բժիշկ Մանուկյան, ավելացնել, որ տագնապային խանգարումը դա տևական ժամանակ տագնապների արդյունքում ձեռք բերված ախտորոշումն է, որը որ ոչ մի կերպ հոգեբանը չի ախտորոշում, ինչպես նաև մյուս խնդիրներ, և տագնապային խանգարումը ևս անպայման պետք է ավարտվի հոգեբուժի կոնսուլտացիայով, անորից հասնում ենք թիմային աշխատանքին, մի դեպքում օրգանի ֆունկցիոնալ խնդիրն է, և մյուս դեպքում տագնապը որպես հույս, խրոնիկ դառնում է որպես զգացողություն, որ ամեն ինչ, ինչպես դուք ասեցիք, նրա մոտ ծնում է տագնապային զգացողություն։ Այստեղ մենք հարց ունենք լացի հետ կապված, մեզ հարցնում են անընդհատ լացում եմ, դա նույնպես նևրոզ է, արդեն ձեր կողմից նշված հոգեհուզական և բոլորիս ծանոթ հոգեհուզական վիճակն է, ինչ կասեք դուք այս մասին։ Այո, ինչպես եւ անընդհատ լա, դա արդեն ֆսիխոախտածին համախտանիշներն են նևրոզի։ Ես մինչ այդ մեի սոմատիկ, այսինքն օրգանային համախտանիշները, իսկ սա արդեն ֆսիխոսոմատիկ։ Տեսեք, ինչպես եւ անընդհատ լացը, այնպես էլ անընդհատ ջուրագրգիր լինելը, ագրեսիվ պատասխաններ, անընդհատ լարվածության մեջ եւ անբավարարվածության զգացողություն անընդհատ ունենալուց, սրանք եւս նույն սոմատոֆորմ նևրոզների հետևանքներն են։ Որտեղ որ լացը արտահայտչած ձև է, կուզենամ անպայման ասեմ, որ լացը պետք է շտապել չորացնել, լացը պետք է արտահայտվելու համար նույնպես։ Այո, և անընդհատ տրամադրության փոփոխություններ, անընդհատ ոչ ադեկվատ սիտուացիային անընդհատ տրամադրության փոփոխություններ է ունենում։ Մեզ հարցնում են, կարող եմ հարց տալ, Էդիտա օնլայն է ասում, իհարկե, սիրելի հետևորդներ, այս ուղիղ եթերը մեր կողմից կազմակերպվել է մասնագետների նախաձեռնությամբ, հատուկ նրա համար, որ պատասխանենք ձեր բոլորին հուզող հարցերին։ Բժիշկ Մանուկյան, կարդամ հաջորդ հարցը։ Հարցը կրկին հետևորդներից է, ճնշմանը տարբերությունը հաճախ դառնում է 20, այսինքն 90, 70, 100, 80, բայց այլ բժշկական խնդիրներ չունեմ, հնարավոր է, որ սա նևրոզի նշան լինի։ Քիչ առաջ նշեցիք, ահա։ Սա ես հիմա նորից բժշկական ճնշում մտցնեմ, այդ հարցը ինձ են շատ տալիս, ուրեմն հարգելիներս, բոլոր նրանց ճնշումը, ումը որ մինչև 100 է սիստոլիկը, այսինքն վերևի ճնշումը, բնականաբար տարբերությունը պետք է լինի 20, եթե 100-ից բարձր է սիստոլիկը, տարբերությունը պետք է լինի 30, սա ոչ նևրոզի, ոչ էլ ոչ նևրոզի հարց է, սա ուղղակի օրենք է բժշկական, եթե բնականաբար 90 է, տակինը 60 չի լինել, 70 պետք է լինի, այսինքն սա նորմալ է, եթե ձեր սիստոլիկ ճնշումը մինչև 100 է, ուրեմն 20 տարբերությունը համարվում է նորմալ, եթե 100-ից բարձր է 110-120, արդեն ստորին ճնշումը 30-ից պակաս պետք է լինի։ Մեզ ողջունում են նաև Իրկուտսկից Սվետա Մուրադյանը, ով նաև գրում է, որ ես ունեցել եմ, շատ ճիշտ եք տիկին Լամարը, իմ հոգեբանը իմ ամուսինն էր այդ դեպքում, ես կասեմ ընտանիքում մտնոլորտը շատ մեծ դեր է խաղում, երևի թե խոսքի որևէ փուլում, հա, Սվետա Մուրադյանը իր հոգեվիճակն է նույնացրել և ամուսնու մեջ է գտել օգնությունը, ուզում եմ անպայման այստեղ տագնապային և նևրոտիկ վիճակների մեջ մարդկանց ընտանիքներին նույնպես մեր հղումը ուղարկել, որ անպայման ձեր ճիշտ մոտեցումը շատ կարևոր է թերապիայի ժամանակ։ Ես վստահ եմ, որ թե բժշկի գործում, թե հոգեբանի գործում, մենք շատ հաճախ ենք ընտանիքի վրա հենվում, որովհետև
Եթե անձը տագնապային է, ընտանիքը շատ հաճախ գերխնամք չպետք է տանի, այսինքն խոսքս այն չէ, որ դուք եղեք շատ ուշադիր և փայփայեք, շատ հաճախ հենց ձեր վերաբերմունքը դառնում է նրանց երկրորդային շահը, որպեսզի ես ձեռք բերեմ ամուսնուս ահա այսպիսի վերաբերմունքը, ես ահա այսպիսի տագնապային և նևրոտիկ վիճակների մեջ եմ հայտնվում. Նևրոզի հիմքում մենք շատ հաճախ ենք երկրորդային շահը քննարկում, իհարկե Տիկին Սվետայի օրինակով փորձեցի սա ասել, բայց վստահ եմ, որ ամուսինը իսկապես շատ օգնել է, շատ դեպքերում մենք ենք ամուսիններին հրավիրում, բացատրում և հակառակը կնոջը հրավիրում, բացատրում նույն ձևի երեխաներին։ Գերխնամք և թերխնամք կա հա երկու կարևոր բան ընտանիքի կողմից։ Բժիշկ Մանուկյան, մենք ունենք հարց 38 տարեկան է հետևորդը, ունի սրտխփոց, շնչահեղձություն, տագնապ և վախենում է մահանալ։ Հարցատուն նշում է, ում դիմել, ահա մեր նաև առաքելություններից մեկը, որտեղից սկսել և ում դիմել։ Եվ ինչն է տարածված մեր երկրում, ես իմ գործընկերների անունից էլ կարող եմ ասել, տարբեր ոլորտում աշխատող հենց կլինիկ հոգեբանները, որոնք որ ասում են, ախր այնպիսի իրավիճակ է տիրում նևրոզի ժամանակ, որ չգիտեմ, 3-4 այց պահանջող հոգեթերապիան դառնում է մի 6 տարի դեղորայքային բուժում, ստացիոնար բուժում, ու խոսքս նրա մասին է, որ նորից գանք թիմայինին ու անպայման ուզում ենք ձեր կարծիքը լսել։ Ես այս հարցին շատ կարևոր հարց է և ես շատ ուզում եմ պատասխանել։ Տեսեք, անպայման նևրոզով հիվանդը առաջինը ուզես թե չուզես դիմում է իր ընտանեկան բժիշկին։ Դա առաջի կետն է, օղակն է, առաջնային օղակը, առողջության առաջնային պահպանման օղակը ինձ համար շատ կարևոր է, որ մեր բժիշկներն էլ իմանան, ինչպես աշխատել նման հիվանդների հետ։ Առաջինը իհարկե դիմում է իր ընտանեկան բժիշկին։ Ընտանեկան բժիշկը իհարկե պետք է հետազոտի ցանկացած գանգատ, որը հիվանդի բերանից դուրս է գալիս, պետք է ժխտվի օրգանական որևէ հիվանդություն։ Դա շատ կարևոր է, պետք է բոլորս իմանանք, մենք չմտածենք, որ մենք գիտեք շատ փորձառու ենք, այնքան էս գանգատն ասեց, սրա տակ ոչինչ չկա, չէ, այդպիսի մոտեցումը ես չեմ ընդունում, ցանկացած գանգատ պետք է հաստատվի տարբեր հետազոտություններով, մի գուցե թեկուզ մեկ հետազոտությունով, որ տվյալ օրգան համակարգում մենք խնդիր չունենք, մենք պետք է գործառույթ ընտանեկան բժշկի նրանումն է, որ ինքը գա այդ մտքին, որ սա նևրոզ է, և ինչ է, այո, նևրոզը, և ոնց ես նևրոզի հետ պաշխատել։ Երկրորդը ինքը արդեն պետք է անպայմանին կարծիքով, մի օր ես կարծում եմ, որ մենք սրան կգանք, որ ամա համատեղ հոգեբանի հետ սկսեն այս հիվանդին բարել։ Ընտանեկան բժիշկը ի սկզբան է առաջին երկրորդ այցից չպտի նշանակի անպայման դեղորայք։ Մտածել, որ նևրոզը պետք է բուժել դեղորայքին։ Մի գուցե հենց նույն ընտանեկան բժիշկը զրուցի հիվանդի հետ և մի քանի այցից հետո, մի քանի զրուցներից հետո բացարձակապես դեղորայքի կարիք չլինի։ Իսկ եթե չի հասել նպատակի, հոգեբանին կցի, միացնի և այդ աշխատանքը շարունակի հոգեբանի հետ։ Երբ որ հոգեբան և թերապևտ կհասկանանք, որ գիտեք, այստեղ պետք է մի փոքր դեղորայքային միջամտություն, մենք պետք է սկսենք թեթև դեղորայքից հասնել արդեն ավելի բարդ դեղորայքների, որ Բժիշկ Մանուկյան, այստեղ շատ կարևոր մի օղակ նույնպես մեր թիմային համագործակցությունից նշենք, նյարդաբանի և հոգեբույժի սահմանները, երբ մարդը կարող է իր համար նշմարել, թե դա ամեն դեպքում թողնում ենք, որպեսզի ընտանեկան բժիշկը որոշի, այս խնդիրը գնում է նյարդաբանի մոտ, ապա ուղեգիր հոգեբույժի մոտ, այս սահմանը այնքան նուրբ է և ես անպայման ուզում եմ, որ հենց ձեր կողմից հնչի որպես առաջնային օղակի։ Տեսեք, առաջինը ասեմ նյարդաբանի հետ կապված, այո, առաջնային օղակի բժիշկը պետք է ինքը որոշի, թե ում խորհրդատվության ուղարկել։ Տեսեք, քանի որ օրգանային նևրոզների շատ կարևոր մի համախտանիշ ունենք, որը որ դա թմրածություն, ձեռքերի, տարբեր զգացողության խանգարումներն են, հա, մեկ ասում է ձեռքերը ստականում, մեկ ասում է սառում, մեկ ասում է ծակծկում, և այլ այդ զգացողության խանգարումները,
երբ որ մենք ունենք, ես խորհուրդ եմ տալիս, որ անպայման նյարդաբանի խորհրդատվություն լինի, որովհետև նյարդաբանը իսկույն առանց հավելյալ հետազոտությունների իր մուրճիկով ընդամենը կարող է որոշել, որ եթե տվյալ զգացողությունը, որը ինքը ունի, չի համապատասխանում այդ շրջանի իներվացիայի, այդ նյարդի շրջանին, ուրեմն դա ընդամենը թվացելիք էլ, ինչպես ես ասում եմ, զգացողություն, այսինքն ինձ չունի նյարդային խնդիր։ Այո, Տեկին Լամարդա, այ հենց այդ խոսքի վրա հաջորդ հետևորդի հարցը կարդամ, հետաքրքիր հարց է եւ կարծես ես էլ սկսեցի արդեն մտածել։ Ու հարցը ձեզ է ուղված, Տեկին Լամարդա ջան, իմ կոկորդս միշտ կարմիր է, բայց ցավ չունեմ, ինչ խորհուրդ կտաք։ Տեսեք, ցավ չունի, բայց թե ինչպես է կոկորդի կարմրությունը անձը ֆիքսել, միգուցե բժիշկն է ասել, այստեղ հետաքրքիր մոտեցում է եւ դուք ինչպես եք հարցին մոտենում։ Առաջինը պետք է հասկանանք կոկորդը կարմիր է, ինչի է ուշադրություն, ով է ուշադրություն դարձրել դրա վրա։ Մանավ որ ցավ չկա, ես միանգամից դրա վրա մտածեցի։ Եթե ոչ մի պատճառ չկա, ինքը չի կարող իր կոկորդը, հենց այնպես մենք ոչ ենք այլի առաջ կանգնում կոկորդը նայում, կամ անգամ եթե նայի իր գնահատումը կարմիր է, թե կարմիր չէ, դա նորից օբյեկտիվ չի, դա բժիշկը պետք Միանգամից տեսնում ենք տագնապայինանց, ես ուզում եմ, որ հետևորդը անպայման հիմա ֆիքսի, որ մենք քննարկում ենք, որ ձեզ մոտ կարծես տագնապն է բարձր սեփական, օրգանական խնդրի հանդեպ, որը կամ կա, կամ չկա, և դա պետք է որոշի ժխտի, ինչպես դուք եք ասում, Տիկին Լամարան։ Այո, եթե բժիշկը ասում է, որ կարմիր է, հետևաբար ինքը պետք է պատասխանի ինչու է, այսինքն քթնի այդ պատճառը։ Պատճառը, այո, դե պատճառը հետև… Եթե ինքն է քթել, որ կարմիր է, դա արդեն իր տագնապն է, որովհետև ինքը չի կարող գնահատել։ Մեկի լորձաթաղանթը թույլ վարդագույն է, մեկինը մի քիչ ավելի կարմիր, եւ դա երկուսն էլ նորմալ են։ Նորմալ է, այո։ Դե բոլորին այս նոտայով առողջություն մաղթենք, անցնենք հաջորդ հարցին։ Արդեն Instagram-յան էջից է, 55 տարեկան եմ, երբ դող եմ ունենում տագնապ, որ լավ չէ, կասեք 55 տարեկան եմ, երբեմն դող եմ ունենում տագնապ, որ լավ չեմ լինի, եւ ձեռքիս մատներն են ձգվում։ Խնդրեմ բժիշկ Մանուկյան։ Հարցի իմաստը չհասկացա։ 55 տարեկան է հարցատուն, դող է ունենում տագնապ, որ լավ չի լինելու, եւ այդ ժամանակ ձեռքի մատներն են ձգվում։ Ըստ երևույթին հարցատուն ուզում է հասկանալ այս սիմպտոմները վտանգավոր են, թե ոչ, որտեղ տարիքը 55 է եւ ինչի մասին տակը վկայ։ Այդտեղից պետք է սկսենք, ինչի է իրեն թվում, որ ինքը լավ չի լինելու։ Ինքը ունի որոշ հիվանդություններ։ Կրկին կպչուն մտքերին ենք հասնում։ Մտքերը, այո, սա տագնապային կպչուն մտքերն են, օբսեսիվ մտքերն են, որոնք որ ինչու պետք է ինքը վատ լինի։ Իսկ այդ մատների ձգվածությունը, դողը, բացի դրանից այդ չեմ կարողանում շարժվեմ, շատ հաճախ իրանք իրանց թվում է, որ իրանք ուշաթափվեցին, բայց ասեմ ձեզ, ոչ մի նևրոտիկ հիվանդ գիտակցություն չի կորցնում, իրանք ուղակի ուշաթափվում են, իրանց թվում է, վերջ, մահացան, վսյո, վերջ, բայց երբեք իրանք գիտակցության կորուստ չեն ունենում, եւ ցանկացած անգիտակից թվացելիք անգիտակից վիճակում, որ չափում ենք, նույնիսկ ճնշման թվերն են նորմալ լինում, սրտի աշխատանքն է նորմալ լինում։ Մենք շատ հաճախ այդ նույն բարձր տագնապանությամբ անձանց մոտ ուշադրություն գրավելու խնդիրն ենք բացահայտում։ Այո, այո, դեմոնստրացիան, որպեսզի իր վիճակը ինքը հիվանդի դերի մեջ լինելը, այ դա շատ կարևոր է նևրոտիկ հիվանդներին, եւ ես բոլոր ինձ զանգողներին, դիմողներին առաջինը ասում եմ, ազատվեք դրանից, ազատվեք, ինքներդ ազատվեք դրանից, դա ամենալավ հասնել ինչ որ նպատակի, ամենալավ տարբերակիցի վրա ուշադրություն գրավելու։ Պետք է հետո ես անպայման շատ ուզում եմ նշել նաև հիվանդներ, որոնք որ անընդհատ զանգում են եւ ասում. Ես ունեմ սրտխառնոցներ, անընդհատ սրտխառնոցներ, այ ուզում եմ շեշտեմ Մայրամ ջան, աերոֆագիան, հա, գխտոցները, իրանք լարվածության ժամանակ սկսում են օդը կուլ տալ, հետո սկսում են գխտալ, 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 եւ իրանց թվում է, որ այդ գխտոցներով հանգստանում են։ Ես ուզում եմ նաեւ նշեմ, որ հիվանդներ կա, որ անպատճառ հետազոտել են աղեստամուխսային տրակտը, ունեն փսխումներ,
Այո։ Նորից դրվրոտիկ երևույթներ են։ Մեր շատ սիրելի և տարածված կլիմակտերիկ նևրոզը կանանց մոտ, հա, որոնք նախ հետ կլիմակտերիկ շրջաններում։ Ահա, իսկ տարիք ունի կլիմակտերիկ շրջանը, որովհետև կարծես գալիս է մի պա, որ շատ ավելի երիտասարդ տարիքում է սկսվում, այսպես մի հատ բուրըն շրջան է լինում, ձեզ մոտ կան նման փուլեր, խմբավորումներ, որ ահա այսպիսի կենսակերպով մարդկանց մոտ սենց է լինում կամ ու հենց կլիմակտերիկ նևրոզից կարծեմ շատերին դրանով կպաշտպանենք։ Այո, հիմա տեսեք, կա ֆիզիոլոգիական կլիմաքս, հա, այսինքն դաշտանադաթար, որը որ լինում է 50-55 տարեկան հատվածում, բայց մենք ունենք նաև ահարժամ կլիմաքս 40-ից հետո և ունենք ավելի ուշ կլիմաքս 55-ից հետո, դա շատ անհատական է, իհարկե վաղարժամ կլիմաքսի ժամանակ, վաղարժամ կլիմաքսները լինում են երկու տեսակի, երբ որ մենք ունենք արհեստական դաշտանադաթար, այսինքն հեռացված են կանացի օրգանները, և ունենում ենք այլ հորմոնային խնդիրների պատճառով նաև վաղարժամ, այս կանայք, որոնք ունենում են վաղարժամ կլիմաքս, նրանք իհարկե շատ ավելի ծանր են տանում այդ հետ կլիմակտերիկ շրջանը, և իրանց անպայման պետք է միջամտություն։ Ես անպայման ուզում եմ նևրոզների համար, Մարիամ ջան, ասել, որ տեսեք, 80%-ը բնակչության ունի նևրոզներ, դա ստատիստիկ տվյալ է, ես դա չեմ որինել, 1/3-ին է պետք թերապևտիկ օգնություն, 1/3-ին, այսինքն 2/3-ին կարող են օգտվել հոգեբանի օգնությունից և լինել առողջ, 2/3-ը դա ստատիստիկ օֆիցիալ միջազգային տվյալ է, 1/3-ը պետք է օգտվի թերապևտիկ դեղորայքային օգնությունից, իսկ մյուսները կարող են դիմել ուղակի հոգեբանի, փոխել իրենց ապրելակերպը, որ շատ կարևոր է, անպայման քունը կարգավորել, դա շատ կարևոր է։ Ռեժիմը, այո, նույն ժամին քնել, նույն ժամին արտանալ, արված, որ քանի ժամ պետք է քնել, 8 ժամ, նույնիսկ հետազոտություններ կան արված, որ եթե 6 ժամը քնում է իրեն բավարար է, ոչ, այն մարդը, որ իրեն թվում է, որ 6 ժամը բավարար է, միևնույն է, կարող է հակված է նևրոզի, հետազոտություններ Պարզ է, հարցը հաջորդը կրկին հետաքրքիր նևրոտիկ բնույթի է, հնարավոր է հազը կոկորդի խեղտոցը լինի նյարդային բնույթի, ես մի անգամից հիշեցի մարդկանց, ովքեր անդհատ կոկորդ են մաքրում, անդհատ ինչ-որ հազ ունեն, բայց պատճառները բացահայտված չէ, մենք այս դեպքում ասում ենք չհասված խոսքեր ունի, չարտահայտված բառեր ունի, ձեզ մոտ ինչպես է մոտեցումը։ Այո, ինձ մոտ էլ նույնը, հիմա տեսեք, ես երբ որ պատրաստվում էի այսօր լայվի գալ, ուզում էի ասել, որ մի քիչ բժշկական ինֆորմացիա եմ ուզում տալ, որ օրգանային նևրոզները, դրանք, որոնք որ հանդիպում է թերապևտը, դրանք 4-ն են, կարդիոնևրոզի մասին ես արդեն ասեցի, երկրորդը ինչը վերաբերվում է հենց այս հիվանդին, դա հիպերվինտիլյացիոն համախտանիշն է, այսինքն սկսվում է անընդհատ նոպայաձև հաճախակի և խորը հևոց, և որը նաև ուղեկցվում է հազով, ձայնային, բարձր ձայնային այդ շնչելով, այսինքն կամ փորձում է տնքալով շնչել, օֆանելով շնչել, հասկանում եք, այսինքն խեղտվելով և ուղեկցվում է նաև հազով, որև է իրանք սովորաբար լինում են այդ, որև է ինվորմացյա կամ վերհիշելով, նու բացասական ինվորմացյա կամ այդ պային հանկարծակի լսելով, այսքն հիպերվինտիլյացիոն սինդրոմը ինքը պետք է լինի տվյալ պահի ազդակ անպայման, ու այդ պահին սկսվում է այդ նոպայաձև հազը, նոպայաձև հեղոցը։ Ազդակը բնականաբար ներսից է գալիս, ինչ-որ ասոցիացիա, հիշողությունը, ինչ-որ մեկին տեսակ։ Ինչ-որ ասոցիացիա հիշը, և նա սկսվում է, և շատ հաճախ, եթե տվյալ մարդը կարողանում է տիրապետել իրան կամ դիմել այդ պահին օգնության, շատ լավ, եթե չէ, ուրեմն ինքը սկսում է խորացնել, ընդհուպ մինչև կարող է ունենալ գիտակցության կորուստ, բայց ես սա ասում եմ ոչ թե նրա համար, որ վախացնեմ, այլ ուղղակի պետք է այս պահին իրանք իրանց տիրապետեն, որովհետև դրա տակ ոչինչ չկա,
Այո։ Դրա տակ ոչ մի այլ օրգանական, իրանց թվում է, որ իրանց մոտ աստմա սկսվեց, իրանց թվում է, որ իրանք հեսա կխեղդվեն, հեսա կմահանան, եւ այդպես շարունակվում է այդ վիճակը։ Դա մեր հիպերվինտիլացիոն սինդրոմն է, որը նորից օրգանային նևրոզների մի ձևն է, եւ հենց այդպես էլ մենք գրում ենք։ Իրանք կարող են կրկնվել, շատ հաճախ կարող է տարին մեկ անգամ լինի, կապ չունի, տվյալ սուր ազդակը կամ վերհիշեց, կամ տեսավ, կամ լսեց, չկարողացավ ճիշտ ինտերպրետացիա անել իր ուղեղի մեջ, եւ այնպես արտահայտեց խեղտոցով։ Ու ես ուզում եմ մի կարևոր տեխնիկա հուշել բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ դիտում են եւ ունեն այս խնդիրը։ Երբ երեխան ծնվում է, արտահայտում է իր բողոքը ճիչով, այսինքն ինքը իր կոմֆորտից եկավ անծանոթ աշխարհ, որին պետք է ադապտացիա։ Իսկ երբ որ մարդը ասոցիացիաներով սկսում է խեղտվել եւ ինչպես դուք ասում եք, դա նրա հիպերվինտիլացիոն ապարատի խնդիրը, ես առաջարկում եմ միշտ գնացեք մի այնպիսի տեղ, որտեղ դες ոչ ոք չի լսի, եւ գոռացեք ամբողջ թոքերով եւ կոկորթով։ Հանեք այն ավելորդ էներգիան, որը ձեզ այդ պահին ճնշում է եւ հանգեցնում է կոկորթում խեղտոցներ, որտեղ այս խողովակը դաշտն է, որով դուք սնվում եք, որով դուք շնչում եք, եւ նա պետք է մաքուր լինի։ Սա հոգեբանական միջամտություն է, որը որ հեշտ է անել, անգամ առանց մեր միջամտության, ընդամենը իմանալով, ֆիլմերի մեջ էլ մի շատ հետաքրիր դրվակ է Մել Գիբսոնի, որ ինքը բարսան մեսարը եւ գոռում է freedom, այսինքն ազատություն, եւ բոլորին պետք է մաղթել այդ ներքին ազատությունը, որը այդքան էլ դժվար չէ ձեռք բերել։ Կարդամ հաջորդ կետանին կարող է հենց անմիջապես մի այլ ազդակով ինքը անմիջապես նոպայից դուրս գա։ Այսինքն մեկը դուրը զանգ տվեց, հեռախոսը զանգեց, մեկը կանչեց, ինչ որ ձայն լսեց, ինքը կարող է անմիջապես այդ խեղտոցը կտրվի եւ հազը կտրվի։ Որտեւ ուշադրության ֆոկուսը փոխվում է։ Այո, տեղափոխվեց մյուս ազդակի վրա, դոմինանտը դարձավ այն մյուս ազդակը, որը մյուս ազդակը։ Այո։ Շատ ճիշտ եք։ Մեզ հարց է գրել հետևորդներից, որ հիմա նա շատ աշխատում է եւ սիրում է աշխատել, հոգնում է, բայց չի կարողանում քնել։ Հարցը նրանն է. Ինչից է, որ նա հոգնում է, բայց չի կարողանում քնել։ Գեր հոգնածությունը, այո, բերում է միշտ նրան, որ մենք չենք կարողանում հանգստանալ, այսինքն գլխուղեղը, գլխուղեղի բջիջները չեն կարողանում հանգստանալ, գեր հոգնած, դրա համար մենք ասում ենք, ճիշտ պետք է օրվա ռեժիմը կարգավորվի, երբեք քնելուց 2 ժամ առաջ ոչ մի աշխատանք կատարել, մտավոր, ինչ որ կինոֆիլմներ նայել, որոնք կարող են գրգռել մեր երևակայությունը։ Երևակայությունը, հա, չի կարելի, պետք է հանգիստ իրավիճակ լինի ու քնել։ Հետո գիտեք, մենք ինքներս ենք, դա ստերեոտիպային է, քնի ռեժիմը կարգավորվում է ստերեոտիպային, եթե մենք ամեն օր ժամը 11-ին ենք պարկում, այսօր չքնենք, վաղը չքնենք, մի շաբաթ հետո արդեն 11-ին կքնենք եւ արթնանանք նույն ժամին, եթե չի կարողանում քնել, կան շատ մեղմ դեղորայքներ, որոնք կարող է օգտագործել, օրինակ մելատոնինը, կարող է խմել քնելուց առաջ եւ հանգիստ քնել, բիֆրենը կարող է խմել մի հապ եւ քնել, բայց այս սրանք այն դեղորայքն են, որ երբ որ ունը արդեն կարգավորվեց, ինքը արդեն ռեժիմի մեջ է, հանել, հանգիստ կարող է հանել, ոչ մի այդ դեղորայքից կախվածություն չի, կարծես ռեֆլեքսը վերականգնվում է ու մարդը կարող է հանել, դա ստերեոտիպ է, որը որ վերականգնվում է եւ վերջ։ Բժիշկ Մանուկյան, ձեր կողմից նշված դեղորայքի կողքին ավելացնեմ նաև մեդիտացիաները, հանգիստ երաշտությամբ ուղեկցվող, որոնք որ նույն կերպ, իհարկե կարող է դեղորայքը այլ կողմից է ասում, բայց նաև սեփական օրգանիզմը երես տալ հաճելի երաշտությամբ քնելուց առաջ, կարծում եմ իմաստ ունի։ Մեզ հարց են ուղղել, օրգանային նևրոզները տարիքային սահմանափակում ունեն։ Տարիքային սահմանափակում չունեն, բայց մենք բժիշկներս այսպիսի մի դասակարգում ենք մտցրել, հատկապես հիմա ես արդեն անցնում եմ վեգետո անոթային դիստոնիաներին, դրանք էլ են օրգանային նևրոզներ։ Այո, այո, եւ այդտեղ այնքան հակասություններ կան մոտեցման մեջ, ըհա։ Այո։ Եվ մենք այսպես մեզ համար դաս, իհարկե, քանի որ ինչպես վեգետանոթային դիստոնիան գիտեք, չէ՞, հիվանդությունների գրքում գրված չի, որպեսի այդպիսի համախտանիշ, որովհետև այո, այո, այո,
Այո, որպես միջազգային դասակարգման մեջ ինքնիշխանություն, ինքը ուղղակի համարվում է վեգետատիվ նյարդային համակարգի խանգարում։ Եվ մենք այսպիսի մի կարևոր բան ենք մեզ համար գտել, այսինքն հետազոտությունների արդյունքում, փորձի արդյունքում։ Տեսեք, ասում ենք, նևրոզները բնորոշ են մինչև 15 տարեկան և 45-ից բարձր։ Մենք այսպես ենք, որտեվ շատ մեծ խումբ երեխաներ ունենք, որոնք որ վեգետա անոթային դիստոնիա Եով տարապում են։ Այդ երեխաների մոտ շատ է լինում նաև դժվար ընկալողականություն, գիպերակտիվ երեխաներն են, որոնք անընդհատ շեղվում են դասի ընթացքում, որոնք լացկան են, որոնք փոքր անհաջողությունից, դա մի մեծ խումբ են երեխաները։ Դա հասունացման շրջանից արդեն ավարտվելուց հետո դա անցնում է եւ հարստանում է։ Կարծես ճգնաժամային տարիքների հետ կապ ունի, երբ անձը ձևավորվում է, երբ հետո անձը արդեն միջին տարիք տարիքները, հա, 3-ից 7 տարեկան, այդ 10-ից 12 տարեկան, տարբեր երեխաների մոտ տարբեր տեսակի արտահայտումներ, տարբեր վախեր են առաջանում, մթից սկսած, վերջացած, մենակ մնալուց եւ այլ, դուք երևի դրանք ավելի լավ գիտեք։ Դրա համար մենք ասում ենք վեգետանոթային դիստոնիան մինչեւ 15 տարեկան պետք է ուշադրենք, 45-ից բարձր, երբ որ արդեն մոտենում է կանանց դաշտանադադարային եւ հորմոնային փոփոխությունները օրգանիզմում։ Ես ուզում եի հենց այդ հարցը ուղղել հորմոնների հետ կապված, բժիշկ Մանուկյան, հորմոնալ դաշտը կարծես դեռահասյան ժամանակ սկսում է փոթորկել և արդեն ձեր կողմից նշված միջին տարիքում սկսում են նստել, չբավարարել, արդյոք այստեղ լուծումը այն չէ, որ մարդը մշտապես հորմոնները կարգավորի բնության մեջ լինելով, ինչպես է բժշկությունը մոտենում մարդ բնություն կապին։ Շատ լավ, իհարկե, գիտեք, այդ բնություն ասած բառը ես հասկանում եմ ներդաշնակության մեջ լինել, հա, ճիշտ եմ պատկերացնում ձեր։ Շատ հետաքրքիր է, այո։ Ես պատկերացնում եմ, որ հորմոնային ապարատը շատ հետաքրքիր է, երբ որ մարդը ներդաշնակ է ինքը իր հետ, իր աշխատանքի հետ, իր ընտանիքի հետ, աշխատակիցների հետ, վերջապես ընկերների հետ, երբ որ ինքը ներդաշնակ է, չէ որ բոլոր այլ իմ նշած բնագավառներում ամեն ինչը կարգին չի կարող լինել, հա, բայց ինքը ներդաշնակ է, այդ բոլոր պլյուսների եւ մինուսների մեջ ինքը ներդաշնակ է, այդ մարդիկ շատ քիչ են ունենում հորմոնային խանգարումներ, այդ մարդիկ շատ քիչ են ունենում այդ տատանումներ, հատկապես այս նևրոզային պոստկումներ, իրանք շատ խաղաղ են, ադեկվատ են եւ կարողանում են ամեն մի իրավիճակից ելքերը գտնել եւ հարմարավետ իր ապրելակերպին ելք գտնել, դա շատ կարևոր է։ Հաջորդ հարց ձեր կողմից ներդաշնակության մասը կարծում եմ կհամալրի, այն է, որ հարցատուն գրում է, երբ ուտելիս վախենում եմ կուլ տալ և կոկորդի ցավ եմ ունենում, սա նույնպես օրգանային նևրոզ է։ Այո, սա նույնպես օրգանային նևրոզ է, եթե դուք վախենում եք կուլ տալ, անպայման վախը պետք է արտահայտվի ցավային զգացողությամբ, կեղծ ցավային, այսինքն այնտեղ ցավ պատճառելու բան չկա, ուղղակի կեղծ ցավային զգացողություն է, եթե ի սկզբանե վախը կա, ինքը պետք է ցավով արտահայտվի կամ որևէ ուրիշ դիսկոմֆորտով պետք է արտահայտվի։ Հարց են ուղղել հետևյալ կերպ, բժիշկ Մանուկյան, երկարատև սրտխփոցները կարող են հետագայում հանգեցնել սրտի խնդրի։ Երկարատև տևական սրտխփոցները, այո, եթե իրանք տևական սրտխփոցներ են, մենք եւ այդ առաջինը պետք է սրտխփոցը մենք հասկանանք, ես ինչպես միջ առաջ ասեցի, պետք է ընտանեկան բժիշկը հասկանա, դա նևրոտիկ է թե ոչ, որտեղ մենք բազմանում ենք, այսինքն վտանգավոր է թե ոչ, չէ, ես հասկանում, որ նևրոզը արդեն վտանգավոր չէ։ Եվ նևրոզը վտանգավոր չէ, այո, նևրոզը բացարձակապես վտանգավոր չէ, ես ուզում եմ այս վտանգավոր չէ բառի վրա Չայկովսկու բառերը մեջ բերել, որ ասում եք, գիտեք, մենք նևրոզը երբեք չենք բուժի, բայց շատ երկար իրա հետ կապրենք, այսինքն
ինքը միշտ կա, այսինքն չենք բուժի նկատի ունի, եթե հիվանդը չցանկանա, եթե հիվանդը ցանկանա։ Ես ունեցա ինսայթ, այսինքն մետաֆորայի տեսքով ուզում եմ արտահայտել, որ մենք նևրոզի հետ երկար ապրում ենք, որովհետև այդ նևրոզը մեզ սովորեցնում է ինչպես ապրենք երկար։ Ապրենք, այո, մենք իրա հետ երկար կապրենք, այդ բառը ուղղակի չքնաղել, ես չի պատկերացնում, երաժիշտը կարող է նման արտահայտություն անել։ Ուրեմն հիանալի նևրոտիկ է եղել։ Այո, ուրեմն ինքն էլ երևի հիանալի։ Անպայման պետք է ճշտել սրտխփոցի պատճառը, կա սրտի որոշ հիվանդություն։ Այո, մենք ունենք տարբեր առիթմիաների եւ սրտի ռիթմի խանգարման ձևեր, երբ որ մենք ունենում ենք երկարատև սրտխփոց։ Եթե կա այդ հիվանդությունը, այո, այս դեպքում վտանգավոր է մնալ երկարատև սրտխփոցի պարագայում, բայց եթե դա նևրոտիկ է, ինքը տևական չի կարող լինել։ Դա իրանց է, որ տևական է, որտեղ ինքը կարող է խփել մի 15 րոպե հանգստանալ, կամ թեկուզ արդյոք այդ, որ ինքը իրան թվում է, որ սիրտը արագ է խփում, դա իրոք արագ է, որովհետև մենք շատ հաճախ լսում ենք, պարզվում է, որ սրտի զարկերը շատ նորմալ են։ Ահա, այ դա էլ է շատ կարևոր, որ դուք բարձրաձայնեցիք։ Հաջորդ հարցը վախի մասին է։ Վախից շաքարային դիաբետ կամ սրտանոթային խնդիրներ կարող են առաջանալ։ Ոչ, վախից շաքարային դիաբետ եւ սրտանոթային խնդիրներ չեն կարող առաջանալ։ Գիտեք, ես ուզում եմ հստակեցնեմ։ Այո, վախի պարագայում ակտիվանում է մեր սիմպաթիկ նյարդային համակարգը։ Այո, մեծ պորթյա շաքար դուրս է գալիս արյան մեջ։ Վախի պահին, որ շաքարը սկուգենք, ինքը անպայման բարձր կլինի, բայց դա չի նշանակում, որ այդ մարդը ունի շաքարային դիաբետ։ Դա չի նշանակում, որ ինքը ունի շաքարա, որովհետև երբ որ վախի պահը անցավ, այդ շաքարը, որպեսզի շաքարային դիաբետ զարգանա, մեզ շատ-շատ այլ ավելի լուրջ ախտահարումներ են պետք, ենթաստամուկսային գեղձի, ինսուլինի արտահայտության հետ եւ այլ, որպեսզի ես հիմա բժշկությունը չբացատրեմ, բայց վախի պահին այո շաքարը բարձրանում է, վախի պահին այո զարկերակային երջնշումը բարձրանում է, վախը անցնելուց հետո իրանք օրգանիզմը ինքը կարգավոր, ինքնակարգավորման է գնում մեր օրգանիզմը, դա բնական է եւ դա նորմալ է։ Պարզ է, շնորհակալություն։ Մեզ գրում է հետևորդներից, իսկ կրծքավանդակի եւ թիկունքի շրջանում երկարատև ցավը ինչից կարող է լինել, հետազոտություններով ոչ մի խնդիր չունեմ։ Ուրեմն կրծքավանդակի եւ թիկունքի շրջանի ցավերը, նույնիսկ ես նման դասախոսություն եմ ունեցել ցավ կրծքավանդակում, բազմաթիվ պատճառներից, սկսած ողնաշարային խնդիրներից, սկսած միջկողային նևրալգիաներից, սկսած պլևրիտներից, եւ այդ ամբողջը պետք է հետազոտել։ Եթե մենք այդ ամբողջը հետազոտել ենք եւ բացառել ենք, որ ամեն ինչը նորմալ է, այո, նևրոտիկ ցավերը իրանք երկարատև են ու կրկնվող են, ոչ մի այլ հիվանդության ցավ այդպես երկարատև չի մնում, ինքը պետք է ձևափոխվի, հասկանում եք, կամ ուժեղանա, նույնանման չի մնում ոչ մի լուրջ հիվանդության ցավ, ինքը կամ պետք է ուժեղանա, կամ պակասի, կամ իրա ոճը փոխի, որակը փոխի, իսկ եթե տևական նույն տիպի ցավը, դա շատ տիպիկ է հենց նևրոզների ցավերին։ Ու ես միանգամից ուզում եմ հարցատուին նաև մեր մասով ասել, որ դա շատ նման է հուզական բեռի, երբ որ դու ինչ որ մի բան շալակած տանում ես եւ դրել ես կրծքավանդակիդ ու ոչ մի կերպ չես իջեցնում, այստեղ պետք է հարց տալ, ինչի է նման այս ցավը եւ ինչ է այս ցավը ինձ պատմում, ներքին եկած ցանկացած պատասխան կարող է օգտակար լինել թերապիայի ժամանակ։ Հաջորդ հարցը, Բժիշկ Մանուկյան, ինչպես հաղթարել սեփական մահվան վախը, ըստ երևույթին սեփական անձի մահվան վախը եւ հարազատներին կորցնելու վախը։ Կարծես հարցը բավականին հոգեբանական է, բայց եթե ունեք տարբերակ, ձեր մասով ասեք։ Ես դուք պատասխանեք այս հարցին, որ դա էգզիստենցիալ հոգեբանության արդեն խնդիրներն են։ Այո, այո, ինչպես հաղթահարել, բնականաբար ամբողջ թերապիայի շարքը չես ներկայացնի ուղի եթե ժամանակ, բայց կփորձեմ հիմա ձեզ շատ օգտակար լինել։ Սեփական մահվան վախը եւ հարազատներին կորցնելու վախը միշտ գալիս է դատարկության զգացումից։ Եվ այստեղ մի շատ կարեւոր հարցի պատասխանեք, երբ ձեր մահվան մասին եք մտածում, ձեր նպատակադրումները ավարտվել են, ձեր կյանքի առաջ
առաքելությունը այլևս ոչ մի քայլ չունի անելու, միգուցե ձեր կյանքում շրջադարձ կատարելու ժամանակն է եկել, նկատում եմ, որ դուք հիասթափված եք, այդ հուզական դատարկությունը լցնելու համար բնականաբար ժամանակն է վերանայելու ձեր նպատակները և ևս մեկ անգամ հիշելու, որն էր ձեր կյանքի առաքելությունը, որտեղից եմ եկել և ուր եմ գնում։ Փորձեք այս հարցերի պատասխանը գտնել ու անպայման կզրուցենք այս շրջանակում։ Կարդամ հաջորդ հարցը, Բժիշկ Մանուկյան, ես անցել եմ տարբեր հետազոտություններ, ձախ կողմում ունեմ լարվածություն, պուլսացիա, դիմել եմ նյարդաբանի, տարբերություն չկա, ինձ թվում է սիրտս է և անընդհատ վախ կա, ահա շղթան, հա, որ տարբերություն չկա, ինձ թվում է այստեղ դուք կարող եք հարցատուին տեղում օգնել։ Տարբերություն չկա այն առումով, որ ասում են ամեն ինչ նորմալ է, դրա համար է ասում տարբերություն չկա, միևնույն այնքը մտածում է, որ սիրտն է ցավում։ Ես դրա համար ուզում եմ ասել, որ եթե արդեն բոլոր հետազոտությունները անցած դուք չեք կարողանում համակերպել նրան, որ բոլոր բժիշկները վատը չէին, որ բոլորն ասեցին, որ բան չկա, ինձ մեկ-մեկ այդպես զանգում, ասում են, գիտեք, բոլոր բժիշկները, այդ դիմել եմ 10 բժիշկի, մի հատ խելացի բժիշկ չի եղել, որ ինձ ասի, որ քո սրտի մեջ խնդիր կա, բայց իրոք չկա ոչ մի խնդիր։ Ես կարծում եմ, հարցատուն պետք է անպայման խմի Բիֆրեն մի որոշ ժամանակ և ինքը կխաղաղվի, հետո արդեն իր մտածածի հանդեպ նա երևի ավելի ծիծաղով կմոտենա իր այս հարցմանը։ Բիֆրենը 250-ից 2 անգամ կարող է խմել։ Խնդրեմ, մի անգամից պրակտիկ խորհուրդ, ես էլ ավելացնեմ բժշկի օգնությանը, որպեսի դուք նաև տեսնեք, ինչպես են մի քանի մասնագետներ համերաշխ թիմային աշխատում, որ անպայման, եթե ձեզ ձեր ցավը չի թողնում, նշանակում է այդ ցավի ուզածը լրիվ ուրիշ բան է, փորձեք երկխոսության մեջ մտնել սիմպտոմի հետ և տեսեք ինչ է այն ձեզ պատմում, միգուցե ժամանակն է որևէ մեկից ներողություն խնդրել, միգուցե ժամանակն է որևէ մեկին պատմելու ձեր սիրո մասին կամ ձեր մեղավորության մասին, փորձեք լսել ցավի ասելիքը և անպայման կգտնեք որևէ այլ պատասխան, քան այն, ինչ որ դուք փնտրում եք օրգանի մեջ։ Հարց ունենք վախերի մասին էլ եմ ուզում ասեմ, այս յատրոֆոբիան, այս վախ հիվանդ լինելու, այս երբ որ մենք կհաղթահարենք այս վախը, վախ հիվանդ լինելու, վախ տրանսպորտ նստելու, վախ բարձրությունից և այլ, վախերի հաղթահարում պետք, մենք պետք է թույլ չտանք, վախը նորմալ բան է, չէ՞ Մարիամջան, բայց ֆոբիան արդեն բերում է նրան, որ մենք մեր առօրյա կյանքում որոշ բաներից մեզ զրկում ենք, որով կյանքի որակի վրա կոնկրետ ազդում է, այ մենք պետք է հասկանանք, ես ունեմ շատ երիտասարդ և բավականին այսպես գործարար մի երիտասարդ, որի հայրը մահացել է քաղցկեղից և ես մոտ 5 տարի է չեմ կարողանում աշխատելով և հոգեբաններն են իր հետ աշխատել, որ ինքը այդ վախից, որ ինքն էլ է քաղցկեղից մահանալու, այդ վախը հաղթահարել, ինքը գիտակցում է, բայց պետք է հաղթահարել, որպեսի կարողանալ բուժվել, մինչև դուրս գա իր մեջից, որ գիտեք, ես չունեմ հիվանդություն։ Դա խոսում է այն մասին, որ երիտասարդի մոտ հոր հանդեպ կարծես կա մեղքի զգացում չհաղթահարված, դրա համար այդքան պահում է հենց նույն խնդիր, որպեսզի ինքն է պատժվի այդ նույն հիվանդությամբ։ Հիվանդությամբ, բայց շատ կարևոր բան ասեցիք, թող լսեն հետևորդները, որովհետև սա շատ-շատ է գալիս են հենց հարազատի որևէ հիվանդությունը արդեն ուսերին վերցված, այսինքն արհեստականորեն վերցված ուսերին գալիս են և ուզում են անպայման, որ դու հաստատես դա իրենց մեջ։ Չլուծված հոգեբանական խնդիրների բնույթը այդպիսին է, նրանք երկար դեռ այդ հիվանդությամբ հիվանդանում են, մահանում են, վերակենդանանում են, բայց իրական նրանք շատ երկարակյաց են, Բժիշկ Մանուկյան, և շատ առողջ, իհարկե։ Ունենք հետևյալ հարցը, ալերգիաները փող կապակցված են նյարդային խնդիրների հետ, իմ սիրելի հարցերից է, շնորհակալ եմ հարցատուին, ալերգիան ինձ համար ամբողջությամբ հոգեբանություն է, բայց բնականաբար ձեր կարծիքը շատ-շատ կարևոր է ինձ համար։ Տեսեք, ալերգիայի դրդապատճառը իհարկե պետք է ալերգենը լինել, այսինքն պետք է լինել ինչ-որ մի նյութ կամ ինչ-որ մի բան, որից ալերգիան կսկսվի, ալերգեն, այսինքն պետք է լինի պատճառ, որից, բայց ալերգիայի զարգացման փուլը արդեն,
ինչ ինք ձերսևորում ինքը կունենա, դա արդեն շատ խիստ նյարդաբանական խնդիր է։ Այսինքն մենք ինչ տևողություն կունենա, ինչ դրսևորում կունենա, ինչքան կխորանա, ինչի կվերածվի հետո, կփոխվի մի այլ տեսակի, դրանք արդեն խորը նյարդային խնդիրներ են, որով անպայման բոլոր ալերգետիկները ունեն նևրոզ։ Պարտադիր հանգամանքա, ես չեմ հանդիպել մի ալերգետիկ, որը գալիս է, պատմում է իր ալերգիայի մասին, եւ ինքը արդեն այդ նևրոտիկ տակ խոսալու ձևից անգամ պարզ է, որ ինքը արդեն տագնապի մեջ է, ինքը վստահ է, որ այս ալերգիայով ապրելու է ամբողջ կյանքում։ Ու ալերգիայի պատճառները շատ հաճախ հենց սեփական ընտանիքի մեջ են, հա, զզվելու ալերգիան, զզվելուց ալերգիան, այսինքն կարծես մարմինը այդ ձևով հաղորդակցվում է եւ իր ասելիքը մաշկի միջոցով է ասում կամ փրշտալու միջոցով է ասում, ցանի միջոցով է ասում։ Եվ այստեղ էլի շատ հեշտ է, սիրելի հետորդներ, փորձեք խոսել եւ պարզել հարաբերությունները։ Անկարելի ոչինչ չկա, ամենադժվարը լուծելուց հետո դուք ազատվում եք այդ խնդրից, փորձեք, անպայման մի զլացեք։ Իրկուտսկից Սվետա Մուրադյանը մեր շնորհակալություն է հայտնում թիմային մարդասիրական աշխատանքի համար, շնորհակալ ենք գնահատականի համար։ Եթե հնարավոր չէ քնել 7-ից 8 ժամ աշխատանքի եւ այլ պատճառներով, հարցն է այսպիսին, հետո հարցը կիսատ է մնացել, բայց երևի ներքևում կլինի։ Լրացրեք ցերեկային քնով։ Հա, գոնե այդպես։ Ահա։ Գոնե այդպես, լրացրեք ցերեկային քնով։ Մայրս 82 տարեկան է, անթատ վախի զգացում ունի, փորձում եմ ամեն կերպ շեղել նրան, միևնույն է, ինչ խորհուրդ կտաք, ես զայնագրում եմ, որպեսզի մայրս լսի, շատ կարևոր է, որ 82 տարեկան տատիկը վախի իր ուրեմն խնդրի հետ կապված հիմա մեզ լսի, Բժիշկ Մանուկյան, խնդրեմ։ Ես շատ հետաքրքիր հարց է, ես գիտեք, որ շատ հետաքրքրվում եմ տարեցների առողջության հետ, այո, ամենա կարևոր եւ ցավալի կետն է, որտեղ Հայաստանում դա դեռ այդքան լավ զարգացած չէ, ուրեմն ասեմ հարգելի հետևորդ, որ բոլոր տատիկները 75-ից բարձր տարիքային փոփոխություններ են ունենում, արդեն դեմենտիվ կոգնիտիվ խանգարումներ, ճանաչողական խանգարումներ են ունենում, եւ այստեղ առաջի կետը վախն է։ Վախն է տարբեր բաների հանդեպ, վախը մարդկանց, վախը կորցնելու ինքնատիրապետումը, որովհետև կարող են մոռանալ, կարող են չհիշել, կարող են ճիշտ չխոսել եւ այլ, այդ վախերը բոլորի մոտ լինում է, սա տարիքային երևույթ է, եւ կան մի շարք մոտեցումներ, որ մենք հաղթահարում ենք իրանց վախերը, իրանց կոգնիտիվ ֆունկցիան լավացնում ենք, դա մի շարք, ինքը կարող է ինձ անձնական նամակով գրել, ես ավելի մանրամասն կտամ ուղեցույցները, որովհետև դա մի շարք երկար մոտեցման ուղեցույցներ են։ Ես էլ անպայման ուզում եմ տատիկին իմ խոսքը ուղղել, որ տատիկը կարծես վախենալու ոչինչ չունի, որտեվ նման սիրող զավակներ ունի, եւ այս պահին նաեւ երկու մասնագետ, ովքեր որ իրենց սերը փոխադարձաբար ուղեցին եւ փորձեցին օգտակար լինել տատիկին, եւ հենց ող տատիկը իր բոլոր հարցերը ուղի իր աղջկա միջոցով։ Մեզ ուղի եթերը զգուշացնում է, որ մնացել է կարծես 13 վայրկյան, գոնե վերջին հարցը փորձեմ կարդալ, բժիշկ Մանուկյան։